Խնդրեմ հարգելի հետևորդներ, այն ավտոբուսները, որոնցով բերվել են ոստիկանները, սա միայն այս հատվածում, այսպես տեղակայված ավտոբուսներն են, լուսադեմին դրանց թիվը մոտ 10-եր, նշեմ, որ ոստիկանները կիրանցի տարբեր հատվածներում են, ինչպես բնակիչներն ասում են, տեսեք, հիշեցնեմ առավոտյան ավտոբուսների թիվը անգամ մոտ 10-ն էր գերազանցում։ Ասեմ, որ կիրանց բերող ճանապարհները փակ են, այստեղ ես պահին ոստիկանների կողմից հատուկ գոտի է սահմանվել։ Ես նշեմ, որ քիչ առաջ այստեղ վերադարձան նաև Բերմանի ենթարկված երիտասարդները։ Ներողություն, մի հարց տամ, էլի ասում են ճանապարհները փակ են, դրա համար չեն կարողանում ստեղ հասնել։ Դուք ո՞նց եկաք Իջևանից։ Մենակ գյուղացիներին են թողել։ Մենակ գյուղացիներին են թողել։ Այսինքն անձնագրով է մուտքը։ Ոչ, ճանաչելով, ճանաչելով։ Ինձ երկար են մեր մոտ մնաց, արդեն մեզ լավ ճանաչում են դեմքով։ Գյուղացիներին լավ դեմքով ճանաչում են, ով է գյուղացին։ Ո՞նց չի ճանաչում, անձնագրով է թողել։ Հասկական անձնագրերով է դժվար թե նա։ Պարտադիր Ադրբեջան քարքարացուց Սրբազանին էլ չեն թողել։ Սրբազանին էլ չեն թողել։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ այստեղ արդեն կապի խնդիր կա և պարբերաբար մեր հեռարձակումները անջատվում են այս պահին New Day AM լրատվականով։ Հեռարձակումը մենք դադարեցրել ենք տեխնիկական խնդիրների պատճառով, բայց ես տեղում եմ,
այլ զարգացումների պարագայում եւս ուղիղ հերարցակումներ իրականացնեմ, քանի որ ճանապարհները փակ էին դեպի Գիրանց եկող, ես հետաքրքրվեցի, թե ինչպես են վերման ենթարկվածները Իջևանից հասել, նշեցին, որ միայն գյուղացիներին են թողնում, բայց առանց անձնագրերը ստուգելու, այստեղ ասում էին, որ պարզապես արդեն դեմքով բոլոր գիրանցիներին գիտեն։ Որը, ինչպես բնակիչներն են ասում, ոստիկանության գրոհի շնորհիվ բացվել է։ Այստեղ ամենուր ոստիկաններ են։ Ավտոբուսներ ոստիկանական հերում այնտեղ եւս կան, բայց արդեն սա արգելված գործ է, որտեղ ես չեմ կարող մտնել։ Ջանո, Now
դա իրան տրամադրված դեմքերով ճանաչելով եկելին, որ դեք հանասնոր դոնով արդոնով անդանասիմ են, որ ոսում ենք, ասում ենք մեր պահանգի ինչ են, դե տրամադրված են, ուզմին մեզ Ներողություն, այստեղ պատմեցին մյուս բերմանի ընթարկվածները, որ հիշեցրել են նախորդ դեպքը, երբ չկարողացան։ Այո, ասում են, բա մեր, դե մը դուք էիք կտրել, դե ստացեք, ու խփում էին։ Այսինքն նաև վրեժխնդրի են եղել։ Ահա դուք իշտ են երևի, ես տենց եմ մտածում։ Մի հոգուն 15 հոգով տանում էին, համ խփում, համ էլ ասում էին, դե ստացեք, ում դեմնեք փագե, դե ստացեք։ Սև բերետավորները, թե կարմիր են, թե ովքեր են, չգիտեմ։ Ռևանշ են։ Ռևանշ են։ Եվ Ադրբեջանի բանակը որներ մեր հանդեպ տես շատ վատ չեր տրել վերաբերվել, ոնց իրանք են վերաբերվել։ Որ պատգամավորի ճամփ է փակում են, սրբազանի ճամփ է փակում են, պատասխան են տալու դրա համար։ Այսա կտերեք դրանց գլխին ինչ ենք դնել։ Ամեն մեկ իր արածի համար պատասխան է տալու։ Սկզբից ասենք չենք ճանաչել, հետո ասում են ճանաչել ենք չի կարելի։ Ոչինչ։ Բա ինչպես եկաք, ժամը 5-ից այստեղ բնակիչները աջակցության կարիք ունեին եւ մենակ էին։ Ինչի հետևանքեր եւ եթե ճանապարհները փակ են, ի վերջո ինչպես հաջողվեց գալ։ Ես առավոտը ժամը 6-ից տղեկ հետ ոստիկանական բաժանում։ Առաջի լուրը որ ստացել եմ, գնացել եմ ոստիկանական բաժանում, քղերքի կողքին եմ եղել, որտեղ մնա։ Ոստիկանական բաժանումը մենք եղել։ Պահանջել են, որ անհապաղ էս մարդկանց ազատ արձակեն, ասեցին, ընդամենը թուղթ պտի լրացնեն եւ հաշված ռոպեների ընթացքում պտի ազատ արձակեն։ Հետո այդ մի քանի ռոպեն դարավ 3 ժամ։ Ասիք չեն կարեմ, պտի 3 ժամ մնան մեր մոտ, նոր 3 ժամը լրանա, նոր բաց թողեն։ Իսկ սրբազանը որտեղ է։ Բաց են թողել 3 ժամ հետո տղերքի հետ։ Մանով շահասյունով եկել են, որ անցնենք մտնենք գյուղ, գյուղի դեմը ճանապարհը փակել են, չեն թողել, որ մտնեմ գյուղ։ Ասել են չի կարելի, ձեզ թույլ չեք տալի, մենակ իրանցի բնակիչներն եք թույլ տալի, որ ներս մտնեն։ Իսկ սրբազանը հիմա որտեղ է։ Սրբազանի ճանապարհը փակված է, ես ուրիշ ճանապարհով եմ եկել, անտառներով եմ եկել։ Հիմա, այսինքն գյուղը այս պահին լրիվ բլոկադայի մեջ է։ Այո։ Մենակ այս կողմից չի բլոկադայ մեզ, նոյեմբերյանի կողմից Բաղանից իցելա փակ ճանապարհը, նոր այնտեղի ժողովուրդը զանգեցին ինձ, նոր որնա մի քանի մի 3 ժամ առաջ էլի, ասացին այնտեղ ճանապարհն էլա փակ, մարդկանց էլի ազատ տեղաշարժը բանա, Բաղանիցի կողմից փակել են ճանապարհը։ Իսկ ես գործողության վերաբերյալ ինչ կարող եք ասել ու ապօրինի գործողությունն է, մարդկանց բռնի ուժ են կիրառել մարդկանց վրա, առանց որևիցի, բա մարդ իր կադաստրի վկայականով, մարդ իր տարածքում ունեն կադաստրի վկայական եւ իրավունք ունեն իրանց իրավունքները պաշտպանեն։ Մարդ իր տարածքում կադաստրի վկայականը, ձերը դուք ինչ իրավունք ունեք գաք, ձեր ու ջարդով մարդու բռնություն գործադրելով տանեք։ Հիմա ինչ բոլորը պատասխանատվության են։ Բայց մի բան հարցնեմ էլի, ոչ մեկ կներեք, ոչ մեկ իրավունք չունի մարդ իր սեփականության վկայականի մեջ նստած ա եղել։ Ինչ իրավունք ունեք բռնություն գործադրեք անչափահաս երեխաներին տարել ոստիկանական բաժանմունք։ Ինչ իրավունք ունեք անչափահասների ոստիկանական բաժանմունք տանել, ծեցի ենթարկեք, խոշտանգումների ենթարկեք։ Մի բան ասեմ էլի, հիմա մենք տեսանք, որ գյուղում երկու կետ կար, այնտեղ վրաններում ինչ որ գործողություն եղել է, թե չէ, ու հիմա այս գյուղացիների, տեսեք, հիմա անճար էին այն մարդիկ, ովքեր գտնվում էին վրաններում, այնտեղից չեն կարեցել արագ օգնության հասնել։ Ուզում եմ հասկանամ, ինչի եկանք այս կետին։ Անգործության հետևանք է, անճարության հետևանք է, ինչի հետևանք է, ինչի են այս մարդիկ ստեղ մենակ։ Ես այս բոլոր օրերի ընթացքում այս մարդկանց հետ եմ եղել, գիշերը իրանց կարակ հարցնեք, գիշերը ժամը երևի 3-ի 4-ի կողմերն էր, ստեղից շարժվել եմ,
որովհետև դեղեր ունեի ընդունելու, պիտի գնայի տուն, դեղերս ընդունեի, առավոտ 6-ի կողմերը զանգահարել են, ինձ զանգահարել են, ասել են, ես անմիջապես ուղևորվել եմ իրենց մոտ ոստիկանական բաժանմունք, եթե տղերքը ինձ դից դժգոհություն ունեն, այս գյուղացիք դժգոհություն ունեն ինձ դից, թող այդ դժգոհությունը հայտնեն, դժգոհեք ինձանից, ժողովուրդ, այս միամիս այս մարդկանց կողքն ենք, ինչ եք ուզում, ինչ անենք, ասենք, այս մարդկանց ինչով կարեմ, ծառայում ենք, այս մարդկանց կողքն ենք, հեմ էլ մեր ճանապարհը փակել են, անտառներով հասել եք ստեղ, ինչ անենք, ես չգիտեմ, ինչ որ կարեմ ենք, այդ մարդկանց կողքն կանգնացեք, կանգնում ենք, մենք ամբողջ ոստիկանական համակարգը, զորքերը, ռազմական ոստիկանությունը, ամբողջ ստորաբաժանումները բերել են մեր և ժողովրդին, մեր ժողովրդից մի առանձնացեք, մենք էլ ժողովրդի իմաստն ենք, այստեղ իմ ընկերներն են, իմ հարազատներն են, իմ բարեկամներն են, ինչ կապ ունի, մենք մի մաստիկ ենք, այս կողմ ենք կողմ կտոր, մենք եթե կտոր եղած, կարող եմ մի քանի հոգի մի տեղ հավաքվեմ, մի քանի հոգի մի տեղ հավաքվեն, հետո ա որոշել, որ այս տարածքը մեքենա կամ են տարածքը։ Չէ, ես ասում եմ երկու կետ կար, ես չեմ ասում։ Խավը տանեմ, այստեղ էլ կան գյուղացիներ, այնտեղ էլ կան գյուղացիներ, երկու կողմից էլ կային, այնտեղից էլ կային, այնտեղ էլ կան գյուղացիներ, ինչ տարբերություն վերև։ Իսկ այնտեղ գործողություն արել են, այնտեղ որևէ գործողություն վրանների մոտ արել։ Իրանց նպատակը այս ճանապարհը, որ բացեն, գնան ականասեսման աշխատանքներ անեն, իրանք պաշտոնական բան են արել, հաղորդագրություն են տարածել, որ ինչ-որ հատուկ միջոցառում են անում ականազերծման համար, ասում են ինչ-որ մեր նպատակ են ականազերծման աշխատանքներն անեն, վեր են ստե սահմանագծում են, ասում սահմանազատում են անում, հանձնում են, ասում ինչ հանուն ուզում եք դրեք, ուզում են գան, ստեղ այդ տարածքներ են, որտեղ որ գյուղացիներն էլ գնացել են իրանց հետ հանդիպել են, այդտեղ էլ իրանց այսպես ասած սահմանագծման աշխատանքներն անեն, գյուղը կիսել, եկել են, այսքան զորքը բերել են, այսքան զինվորը բերել են, այսքան էլ են կրկնամ, կարմիր ու սև բերետները բերել են, որ գյուղը կիսեն երկու մասի, այդ ամբի, այս հատու գործողության նպատակ է դա, ում պարս չի, որ եկել են այսքան մարդկանց լծել են ստե, այսքան ոստիկանը լծել են ստե, որ գյուղը երկու մասի բաժանեն, չեն են համար չի մասմա, ոնց եք պաշտպանվել, ասմա ծառ կտնգենք, ծառ կտնգենք, կաճի ասմա կպաշտպանվեն, ծառերով կպաշտպանվեն, Հայաստան, Ադրբեջան, միջպետական, սահմանը ըլնելու է ծառեր, ծառերով ենք բան, յուղը կիսենք, ծառ տնգենք, բան անենք, հետա, սահմանագծման աշխատանքներ, եվ ծառեր են կամ մոտները, չգիտեմ, ծառերով են եկել, ապսուրդա, ոչ կարա, միջպետական, սահմանը, բերեք, յուղի մեջ տեղով, կես ես, երկու մասի բաժանես, ասես, ծառ կտնգենք, կաճի, ես քիչերը ոստիկանները խնդրել եմ ասել եմ հրաժարակը տվեք դուքել վանի քերը ձեր չափակա ժորտ չայ փաստը ժորտ կոկե կանստեք ձեր քատունանակ այդ ձեր ղեկավարության վրա մե պետք է ձեր ղեկավար պետք է լրի քերը ղեկավարները մե պետք է ձեր դավաշան ղեկավարները ժորտ չայ փաստը ես խնդրեմ ոստիկանները խնդրեմ մեր վանի քերի ես ձեր տարը ձեր հրաժարակ քատունը ձեր պետական վրա այդ ձեր դավաշան ղեկավարների վրա Ne pek siz de bir kavara. Yoğurt et ama ne durdu da kütörümüz ve kütörümüz yoğurt et. İlk yıldızı ben yoğurt et. Ne yoğurt et, kazmak et, ne kerranak. Ne yoğurt et, ne yoğurt et. Umuz vata. Kazmak et, ne mermanu kerranak. İlk yıldızı ben sefak et yoğurt et. Dava çanın et yoğurt et yarat. Tonikalı laf askan, anikalı. Kakal hamahar et artık. Նիկլ չեմ դասի մեր այս ժորդ համար, նա կրում է լևոր ծրագրավակ եմ, այս ժորդ ունի քանդեր։ Ժորդ ճան, ձեր ծավը տարեմ, համար գյուղացին էր, ձեր ճակի մեր եմ, ձեր պատրասեք մի մարդպես, էկությա էլ որ է, ուզը կանպակի հերանակ գյուղը, ձեր գյուղը տակ իրանց, մեզ տում պետք իչին, մեզ հերանում եմ։ Մեզ հերանում եք ձեր ծավը տանեմ, իմ գեղատիկ, ձեր ծավը տանեմ։ Նարդը պատակ նետա, որ գյուղ տան ադրբեջանցոց, մեր, նարդի տարածքյունի, ադրբեջանցի տարածքյուն, մեր, նա տարածքյան պուտակ նալել, ոնց է պիր դեկ գտագրել, ոնց է տվել իրան, այդ թուրքը մեր միջինա որ արել ա, այդ դավաճանը մեր միջինա։ Վրեժում են, թուրքերը վրեժում են ասկեղի վրա։ Հա։ Ուզում են այդ վրեժը լուծ Նորը չեր ուզում հետ կյանց,
Որեկա ավելի վատ էլ էլ։ Ես չմռալ, այնս իրեք չվա։ Ձեք տեմ էր տաս չորայ։ Մեն բերակ սանդեք ուսով, չանադը տումուս, մեկ ուս իրեք երի տաս էլ նտուս ես տեմ ավ։ Չացի, վարի չացին։ Ասկան դուք տանակ ես, իրեք վարի չացին, մեկ ես կորեխան ես, իրեք երի տաս էլ հերասամ, մեկ ոտ կարաղ նա չէ բարսեք, մեկ չէ կարա ծավ տանա։ Երեք տիրոչ ես ծավ տալի, ոչ մեկ ես ծավ չտալի, ես ժողորդը մխի տարտես էլ, ես ժողորդ ուզմա լավ ապրի, բայ ժողորդ կախի տարս էլ հիղեկավարություն։ Ժորժան, ձեր ցավը տանեմ, իմ համար գյուղացիներ, ձեր կյանքի մերեմ, թե ապրեմ եք մերսը, թե մերեմ եք հերմեզար, ես մերեմ, դուք եսով ես հողջուրը պայցեք, եթե խպելուն ասել եմ, ես խպեցեք, եթե խպեց, առաջ մարդ ես խպեց, ես դավար տանցեմ, ես հայրենիքիս, ես չորը յոթ տարեք ամար թե ես տարայիմ եմ, դուք ձեր չհայրե մարեք վեր, ձեր փող համար գնտացեմ, փող հատ քետեք ձեր փող վրա, ձեր այդ փող վրա, Ջորջ քարի պատեր, ձեր ցավը տամ, Ջորջ կողքի կանոց է։ Ադելներ, բայց ո՞ր ժողովուրդ Ադրբեջան։ Դու՞մ եք Ադրբեջան քննա։ 10-40 կիլոմետր տաս եք Ադրբեջան քննա։ Նվերդուզ եք թողտա, Նիկոլ Տարսա թողտա։ Հայաստան ծախ ծախ է։ Եկա Ղարաբաղը տվին ասկերոջ է պացել, ոչ, ֆինանս ի՞նչ ու անցնում։ Այդ ո՞ր Ղարաբաղ կռիվ է։ Ես գյուղացք է պայքար, մեր գյուղը գյուղացք է պայքար էլ, կրակոցը մեզ վրայի գյուղնում, մեր գյուղը հագինց զոհել կա, տել է, չեք տեսել, ճարձամը, հագինց զոհել կա մեր գյուղը մա, մեր գյուղը գյուղացք է պայքար էլ, Հայաստան ստաբեր ասպիլես մարձք են է գնած ցավլ է տանվող քերես որ է, եկ էլ մեզ է պայքար էլ, բայց մեր գյուղը ցավը տան գյուղ չեն է, մեր գյուղը պահել է, մի մարձ մա, ոգ ես Նիկոլ Գոցեցյան լավ հասկանավոր, ինքը կարող թուրքիստեր ու դա, ոստիկաններ, ձեր ցավը տարեմ, ձեր կյանքի մերը, ցավը չեմ խաչրեմ, աղա չմեր։ Միաս թեք ժողովրդի միաս թեք, ձեր թեպակալ ժողովրդա, հողով չտարվեք, կաշալգով չտարվեք, ես հեկավութը կատ ունե ձեր ցանք եք, մայրի ներնել, թողտա հրաշալ ձեր ձեր ժողովրդի կողքի կոչեք ցավը տարեմ։ Հանո մեզ մարդ ես, մեկ մեր դուր ասել ես, ասիր պան չուն ես, խիր չուն ես, ասել ծավոտան, ասա, հմա չում ես, չային պահնա, մեր հայ-հայ չատար վայ-վայ մնաց էր, մեկ տումտեղ է կործեմ, մեկ հող է կործեմ, որ ձախյակ, ում տումչակ, որ ձախյակ է, որ հանդակ չետնու գտա, մի ժամ մեկ ու ժամ, ում տանի չատ Մենակ իմ ասիլոս ես, տաղտեք աստեցեք, աստեցեք։ Իշտ էտ կան ես, ուժի դեմ, ոչ իմ հանչ ես կան։ Եվո ժողորդը մի ասնական չկան, իմ նորա թե մի ժամանա, իմ իմ բանքան։ Եթե ժողորդը մի ասնական չկան, իմ շատ ոսկի կան, ինչպես կան։
Ընտրեմ ևս մեկ ոստիկանական ավտոբուս։ Հետևորդներ, ուզում եմ ներողություն խնդրել և ասել, որ ձեր նամակներին պարզապես հնարավորություն չունեմ այս պահին պատասխանելու, հեռարձակում եմ ապահովում։ Հարգելի հետևորդներ, այս պահին ես ընդհատում եմ ուղիղ հեռարձակումը։ Երբ այստեղ իրավիճակը նոր զարգացումներ, երբ այստեղ նոր զարգացումներ լինեն, մենք անպայման ուղիղ հեռարձակում իրականացնենք, հիշեցնեմ, որ պարբերաբար մեր ուղիղ հեռարձակումները ընդհատվում են կապի պատճառով։ Հիշեցնեմ, որ այստեղ տեղ ունեցող